ser fi perin, dar celen ko kisherva era yerkerin, kataparen yesankun minche varavor, avatarin imanke istar naramor. Սիրում եմ Վանաձորը, որովհետև այստեղ եմ ծնվել, մեծացել, սիրում եմ այս անտառները, այս ջուրը, այս ամեն ինչ, ինչ կապված է Վանաձորի հետ։ Վանաձորցու համար սիրո քաղաքում սիրելի է ամեն բան։ Յուրաքանչյուր վանաձորցի իր աշխատանքով, ստեղծագործ մտքով, արվեստով ու արհեստով ծառայում է առաջին հերթին Վանաձորին, քաղաքի զարգացմանն ու առաջընթացին։ Իսկ դա հնարավոր է միայն բոլորի ջանքերով։ Անկարևոր չէ ոչ մեկի աշխատանքը, եւ կարևոր է գիտակցումը, որ մեզանից յուրաքանչյուրի ներդրումն ու աշխատանքն է քաղաքի սահուն առաջընթացի հիմքում, առաջընթաց, որը բոլորիս ցանկությունն է։ Պարտանում եմ իմ քաղաքով, ամեն մի դրական լիցք ինձ համար ինչ որ մի ուժ է, ես երազում եմ այն պահին, որ մեր քաղաքը լինելու է նույն այն 175 հազարանոց բնակչության քաղաքը։ Լուսինե Բարաթյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո սովորել եւ ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտը՝ մաթեմատիկա, ինֆորմատիկա եւ հաշվողական տեխնիկա մասնագիտությամբ։ 2002-2005 թվականներին մասնակցել է տասնյակ դասընթացների, ինչպես Հայաստանում, այնպես էլ դրա սահմաններից դուրս։ Բոլոր դասընթացների ավարտին ստացել է վկայականներ ու հավաստագրեր։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի, Հայաստանի գործատուների միության, Հայաստանի ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի, Հայկական կարմիր խաչ ընկերության, Լոռու մարզային մասնաճյուղի, Լոռու մարզի առևտրարդյունաբերական պալատի, Հայաստանի հանրապետության կին ձեռներեցների ցանցի անդամ է։ 2012 թվականից անդամակցում է Հայաստանի հանրապետական կուսակցությանը։ Լուսինե Բարաթյանը 2002 թվականից մինչև օրս զբաղվում է հատ ձեռնարկատիրությամբ, ստեղծում աշխատատեղեր Վանաձորում։ 2011 թվականից 2014 թվականները եղել է Վերնատուն ռեստորանի գործադիր տնօրեն։ Հայկական գործարարության փոքր և միջին բիզնեսի ասոցիացիա հասարակական կազմակերպության Վանաձորի մասնաճյուղի նախագահի օգնական, Հայկական գործարարության փոքր և միջին բիզնեսի ասոցիացիա հասարակական կազմակերպության Վանաձորի մասնաճյուղի գրանտային ծրագրերի մոնիթորինգի խմբի ղեկավար։ Բարաթյանը բազմից սարժանացել է շնորհակալագրեր և պատվոգրերի, այդ թվում մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից։ Կիրովականում մանկությունն անցկացրած և Վանաձորի առաջընթացի գործում իր ներդրումն ունեցող Բարաթյանը ժպիտով է հիշում Կիրովականը և վստահությամբ արձանագրում. հնի ու նորի միախառնումից կարելի է ստանալ բոլորի երազած Վանաձորը։ Վանաձորը ուզում եմ տեսնել, իմ մանկությունից հիշում եմ, գիտեք ինչ պահ, մենք ապրում էինք Լոռու շենքում, շատերը դա կհիշեն, դա որն է։ Եվ ժամը 5-ին մենք սպասում ենք, որ մեր մայրիկը եւ տատիկը աշխատանքից գա, եւ այնքան հոսք կար, ոնց որ մենք շքերթում լինեինք։ Այդ ժամին բոլորը հենց այդ մասով անցնում էին, դա գիպկներ, դա էսկաբեներ, դա քիմկոմբինատներ, եւ ահա որ շատ բնակչություն կար, ես այդ պահը շատ լավ հենց տպավորված հիշում եմ, որ շատ մարդիկ էին գնում, մենք փնտրում ենք մեր մայրիկին ու տատիկին, թե երբեն իրենք տուն գալու։ Այսինքն ուզում եմ, որ բոլորս անհոգ լինենք, բոլորս երջանիկ լինենք, դրանից կախված է նաև որոշ սոցիալական հարցեր, կոնկրետ ես եւ բոլոր վանաձորցիներին կոչ եմ անում, որ մեր հնարավորության սահմաններում այնպիսի հնարավորություն ստեղծենք, մեր լումաններ դնենք, թե մեր շնորհքը, թե մեր աշխատանքը, թե ինչը, որ զարգանա մեր քաղաքը, ծաղկի մեր քաղաքը։ Պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։